Արև դսելի բարեկամ է ձեզ կարգասնա դուք մենք խաղում ենք հեներսի գեներս խաղը կաները ճիշտ է խոսքի տվա որ պետք է պես հաջորդ վիդեո ընկցեմ բայց չէ չեղավ ոտով չմարմոս կորել է պես հաջորդ վիդեոն ու դրա համար էս բանն նոր վիդեո սկսեցի անել է հեներսի գեներալս Հիմա ասեմ մենք սովետական բանակն ենք, եթե իհարկե գիտեք այդ ինչը։ Սովետական բանակն ենք ու կռվում ենք ամերիկացիների դեմ։ Արեք ստեր սաղդ կպորտեմ։ Ու այս զենքը վերցնենք, լավ զենքը։ Ու այս աստիճաններով ելնենք։ Արա խափում են ժողովուրդ, խափում են պահկում ենք։ Որը հինը։ Ես սպանինգ սրան Օրը հինը պարկ ենք ժողովուրդ Սե կողուս կխապեն այս նում խապեցրը մեր ինգիրոչը Հելը ժողովուրդ կամաց Եղոցակի մենակ կան Հայ, սրան սպանինք, միատ էլ կոչում փոխինք Արա մինք սեցտը մեկը Կեմ, մերնանք Դմ Այս կապուտը, որ գծկա, այդի մեր գիսնա, սովետական բանակի, իսկ ենք ալմիրը ամերիկացիները, ոստենում ենք կրում ենք Բայց այն զենքը լավն է, այս մի քիչ վատն է, այս պետք է նոր զենք առնեմ, այդ զենքը էլի 30,000-ն ու պետք է սարքեմ 50,000 Յակիցուկի օրիսով ես ճամփսնում, օրա իսով իրերը Չարթ եմ տվել ասենց Որտեղն ենք գտնվում Եսի վայրտեղն ենք, հա, 10-րդտեղն ենք ժողովուրդ Շնորհավոր եք մեզ Ուպս Նա ես ես մոտակը ժամանակն ես կանամ չելենչ իմ դասարանցու հետ չեմ ուզում ասեմ թողում հետ կամ դասարանցիներիս հետ որովհետև կարող այն մյուս դասարանցից էլ գա երկուսով կանենք չելենչ երեքով կնենք երեքով կանենք չելենչ Ու եվի ավելի հավես գլնի չէ Ո սպանին Ճարտոցի, փշրոցի, ինչ ճիճակ ամեն մոտ Այս այն որ զենք, նոր զենք, նարենք ավելի կայվ կլնի, մի ապե, մենք են ստենք ինչ ունենք Մենք ունենք այսենց հերը դիտեք ժողովուրդ հլնայեք Սենց բրնում ենք նայեմ ենք Մենք ունենք նաև զենք, բոմբ այսենց Սենց դնում ես վրան, կարող ու հանկարծ մեկը կկայնի, դմբ Ես բոմբը տանանք մի տեղ տնենք Պետք է գը Հաստոտ Պետք է գը Սե մարդ կա Այստ է կարելի է դնել Այս զենքն էլ վերցել Արա խապի մինչև զենքս վերցի Ես դյանց մարդասողի Չասեմ ինչն է մարից է Ժողովուրդ մեկը կոմենտներում կգրեք թե բան Հայկը երկրում Երկրը որ դնեմ ոնեք լսենք համար ես խոսամ Ավտոսկի պրավտալց է Ամպի մոտ կոմենտներում գրեք ոտով մոտ նոր հայինս իրական երկ եմ տեսը Այս կրիպը որ մտնելու առաջ այդ երկը տեսա ասի դնամ բայց կարող ինչ թվաց կարող բան անի ավտորսկի պրավատ այս ամերիկացիներն ընցան առաջ այս բան ալում ստեղ հլեմ է այսի այն ամենաթույլ աշխարհներից մեկն է ստեղ տանկեր սամոլյոտներ ինչ ասես կա ժողովուրդ ես որ մի քանի անգամ վիդեո գցեմ կտենեք դա ինչ կայֆ է անցնում պարկանք Սս պարկաս կաղ ինձ թվում է, իրանց թվում է, թե մեր էլ եմ
Weißt du, ja, so halt haben. Das war so mein Postmischler, mein Kill. Oh ja, oder? Komm, oder? Wurde der Tank überholt? Sonst hätte ich den Tank hier ans Postschütze. Au! Oder hin, Amiga. Sein Kat ist da. In den Sack, da komm. Happy! Weil ich schrapp am Weil auf Happy. Weiß gar nicht, ich gesagt, ist Amerika zinnert, wenn man so immer sieht. In der Sonut. Da kost Lützelen. Ha, ich geh's gar nicht. Oh nein! Boah, Gott sei Dank, dass ich das eigentlich hier ist, komm, Arthur, sorry. Sag auch mal, komm, ich geh weg. Wir sind nämlich gar nicht gelehrt, man sagt. Jeder kommt mit einem Durga-Video und sieht, als Harald sieht. Wir können auch will Shotgun garen. Sorry, sorry, lenke tank. Kann mir aber mit Herd der Gönung der Orte. Ha, Lusam mit dem Mord Marsch garen, so. Ma, ja, Kerwang, ich habe auch schon. Ha, ich habe schon wohl, Lorit. Eisen, Zelanen. Det med spasken ska leda så snabbt med spasken är inte sin kön. Mycket med sin. Youtube, Twitter, like. Ni stor kära. Rösen av vänneket. Hela vänner kommer att dansa när vi sin checkar är det. In checkar är att lägga turkar i hela en zemäng. Jag är sur med att jag har vårt kön. Alla hemi på jag säljer. Du! Es turki na next to radar kara. Es matam kha kha mat chichune. Turk pache. Hami aselin. Hal ay zenk na muzum ardan jogo vurt es asen batselam. U ba na next in chil karan karnan kes bomberi tesakani. Es bomb tonek bas etkan lav chi. Bomberi mes tesakani. Aftoneri mes tesakani. Nesen. Es karako tank afto, ja? Es ele tank afto. Es moto, ja? Es gazel naman bana, es zinetain gazela. Ham vere biz kalmaz granta mi otes, haman kşes. Es el bana. El ites bana, el. Bait ste avli apa hova, el nestele. Es guinernen, zenki bana. Tens. Es zashita mashita. Zenke, das ist zu stabil, ja, gut. Ha, das ist der Lapatka Bank, ja? Bis man Lapatka und dann bist du am Oktagortum. Ne, ist der Lapatkes. Lapatka dann lag das Bannerin. Ist das Zenk, ne? Ne, ist ein. Was ich Bazi? Ist das Zenk, ne? Der Tänzel ist ja, gut, John. Den dann geht er in Schenkanum. Stay Symbol, Lorit. Ah, bei meinem Like, der Rekubaschen oder der Kerweki Malikin.